Դալմա Garden Mall-ի առաջին հարկում այսօր բացվում է թվով արդեն երկրորդ Pandora սրահը։ Ինչպես գիտեք, առաջին Pandora սրահը Երևանում գործում է Երևան Mall-ում։ Pandora-ն վաղուց արդեն դասել է ոչ միայն պարզապես զարդեր հայոց հիների համար, այլ ապրելով ոչ։ Եվ այսօր ես սիրով ներկայացնում եմ Դալմա Garden Mall-ում բացվող Pandora սրահի բացման շնորհանդես։ Շտապ եմ ուրախացնել Pandora-ի սիրահարներին, նշելով, որ երկու սրահներում էլ արդեն ներկայացված են Pandora Essence նոր հավաքածուն։ Բացվել է մոտ 1 տարի առաջ Երևան Mall-ում եւ այսօր շատ ուրախ ենք, որ բացում ենք երկրորդը Դալմա Garden Mall-ում։ Pandora-ն հիմնադրվել է 30 տարի առաջ եւ արդեն ինչպես գիտեք, վայրում է համաշխարհային համբավ։ Բոլոր կանանցը հետաքրքրում Pandora-ն, որովհետեւ ինքը ունի բազմազան տեսականի եւ հնարավորություն է տալի ամեն մի կնոջը պատմել իր ուրույն պատմությունը։ Իհարկե գրում եմ, կարող եմ ցուցադրել, որ հավատաք, եւ շատ ուրախ եմ, որ Pandora-ն դարել է նորաձև հայ աղջիկների համար, նաեւ ցուցասրահը տարբերվում է մյուս Pandora խանութից։ Երևանում ունենալ նմանատիպ խանութ, ինչպիսին Pandora-ն է, շատ հաճելի է, ու ասեմ, երբ որ ծնուն կամ ինչ որ տոնելինում նվերելու ինչ որ բան, միանգամից գալիս ենք Pandora ու մտածելու խնդիր երբեք չենք ունենում։ Ցավոք սրտի դեռ չի հաջողվել կրել Pandora-ից որևիցե զարդ, սակայն այսօր դες մտադրված եկել եմ նայեմ տեսականին եւ անպայման ինչ որ մի բան կընտրեմ։ Այո, ես նկատում եմ Pandora զարդը տարբեր երկրներից, այո, այս շարքը, որ քաղաքներից ունեք, որ երկրներից ունեք, հետաքրքիր է։ Շատ տեղերից ունեմ։ Ունեմ որպես ոնց Ռուսաստանի քաղաքներից, նաև ունեմ Իտալիայից, ունեմ Իսպանիայից, իսկ Երևանից, Չեռնագորիայից եւ իհարկե Երևանից։ Եվս մեկ Pandora-ի զարդեր ես կարծում եմ երկրպագը, որքան գիտեմ դուք մի քանիսն ունեք, նույնիսկ մեկը շահել եք Կամոբլոգի մրցույթների միջոցով։ Այո, շահել եմ Կամոբլոգի միջոցով։ Ինչ կասեք նոր Pandora սրահի մասին Դալմա Garden Mall-ում։ Շատ ուրախ եմ, որ վերջապես առանձին սրահ է Pandora այստեղ, լրիվ արժանի բրենդ է առանձին խանութի համար, չնայած թայմում էլ շատ հաճելի սպասարկում, շատ լավ միջավայր, շատ լավ մթնոլորտ եւ շատ ուրախ եմ, որ երկու խանութ կունենանք սիրած իրար դիմաց։